قصة، هي قصة من الحياة السياسية. Հարցեց հարկելի ակնթիներ, հետ միջօրեի ժամը 4-ը Future-ը սկսեցին հայերեն լուրերու հաղորդումը, նախ կփոխանցենք խորակիտները։ Գենսոլորդի նախարարության արչև հացաթուլի թիմած երիտասարդները վերջ կուտան հացաթուլին և գմիանան ժողովրդային փողոքի արշավին։ Ուժանույթի նախարարը Մամլո Ասուլիսի ընթացքին կխոսի էլեկտրագանության հոսանքի հավելյալ 3 ժամվա դրամատրման մասին։ Հետևողական 5-րդ օրն ընլալով վերապնագյալ հրյաներ գներ խուժեն ԱԿՍ-ը մզգիթը։ Գանցնինք մանրամասնություններու։ Գենսոլորդի նախարարության թիմած հացաթուլ հայտարարած երիտասարդները այսօր հայտնեցին, թե վերջ տված են հացաթուլին և պիտի միանան ժողովրդային փողոքի շարժումին։ Երիտասարդները նաև նշեցին, որ իրենց նպատակը հաշվետվությունն էր և որևէ անձնական հարց չկա գենսոլորդի նախարար Մուհամմեդ Մաշնուի հետ։ Հացաթուլի թիմած երիտասարդներուն անունով հրապարակված հաղորդակցությունը ընթերցեց Wharf Sleyman, որը ասավ. Մենք համոզված էինք և գվստահեինք գենսոլորդի նախարարին հանդգնության, սակայն նկատեցինք, որ ան նման հանդգնություն չունի անոր հետ գայացած մեր հանդիպումի ընթացքին։ Սլեյմեն նաև բացահայտեց, որ նահատակած հրապարակին վրա 3 գայացած փողոքի արշավի ընթացքին ցերբակալվել է ետք Մաշնու Հայդարգադարաձե շարքմը հաղորդակցություններ և վահանչած, որ ազատ արձակման փոխարեն ինք ստորագրեն ստացույցին վերջ տալու խոստումնակիրը։ Մենք հասանք մեր ուզածին և փողոցը հաշիվ բահանչեց նախարարեն։ Մենք փորձեցինք փրկել զայն և գոչ ուղեցինք, որ անդառնա ժողովրդի նախարարը, սակայն անչոք տվեցավ առիթեն, ասավ Wharf Sleyman, ընդգծելով, որ հացաթուլին վերջ դալու որոշումին հիմնական պատճառներ են մեկը՝ իրենց առողջական վիճակներ։ Երկրիաբահովական գացությունը հատկապես ցուցարարներուն հետ դեղի ունեցած փախումներու թեման և աղբագույ դերուդակնաբը ներքին գործոց և քաղաքապետության հարցերու նախարարն ու հետ Մաշնու այսօր վարչապետարանին մեջ կնարգեց վարչապետ Թամամ Սալեմին հետ։ Մաշնու 3-3-ոյան Future Gaian-ին հետ հերացայնային զրույցի ընթացքին հայտարարեց, թե խաղաղ ցույց գադարելը սահմանադրական իրավունք է, սակայն անիկա պետք չէ վերածվի աբահովական ուժերը վարգապեգելու երևույթի։ Մաշնու նաև նշեց, որ երեկվան փախումներուն ընթացքին վիրավորված աբահովական ուժերուն վերքերը շատ ավելի ծանր են ցուցարարներու գրած վնասներ են։ Ուժանույթի նախարար Արթուր Նազարյան հայտարարեց, թե քաղաքական դարագարձությունները պետք է մեկ կողմ թրվին իրակորձելու համար քաղաքացիներուն շահերը։ Անգոչ ուղեց հանրային գարձիկին զանազանելու ընդհանուր շահին համար աշխատողը այդ շահը խոչընդոտող են։ Նազարյան էլեկտրագանության ընկերության ընդհանուր տնօրեն Քամալ Հայեկի հետ դրված Մամլո Միացյալ Ասուլիսի ընթացքին նաև ընդգծեց, որ որևէ գուսակցական դարագարձություն պետք չէ պատճառի էլեկտրագանության ծրագիրներու գասեցումը։ Ուժանույթի նախարարը բացահայտեց, որ էլեկտրագանության ևս 2 գործարարներ պիտի կորձեն հավելյալ 3 ժամվան էլեկտրագանություն ապահովելու քաղաքացիներուն։ Նախարարի խոսքով էլեկտրագանության ծրագիրներուն վրա ծախսված գումարներու մեծամասնությունը արդասահմանեն է և միայն 10 միլիոն դոլար հատկացված է պետական քանցարգղեն։ Նազարյան նաև նշեց, որ ուժանույթի նախարարությունը հաջողած է 19-100-ով ավելցնել էլեկտրագանության արդատրումը, սակայն այդ հավելումը մասնավոր արդյունք չէ տված սուրյական դակնաբին և էլեկտրագանության բահանչի գդրուկ աջին պատճառով։ Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողան լրակրողներուն հետ զրույցի ընթացքին անդրադառնալով ԱԿՍ-ի մզգիթի տարածքին իսրայելցի զինվորականներու գործողություններուն հայտարարեց, որ իսրայելի ղեկավարությունը շատ սխալ գործե։ Ըստ Էրդողանի, իսրայելի ղեկավարությունը նման վարգապետիչ կայլերով բաղեստինցիները գհրահրե բադասխան գործողություններու։ Անոնք գվարեն բադրույկը և պատրաստ է բայթելու ամեն վարգյան։ Ասկե գդուժե ամբողջ շրջանը։ Իսլամական աշխարհը պետք է թադաբարդե իսրայելի հակաիրավական գործողությունները, ասաց Էրդողան։ Նշենք, որ արդեն հետևողական 5-րդ օրն ընլալով վերապնագյալ հրյաներ գներ խուժեն ԱԿՍ-ի մզգիթ, իսրայելյան ապահովական ուժերու խիստ հսկողության ներքև, մինչ սեուդական արաբիո Սլմեն բն Աբդելազիզ ալ-Սաուդ թակավորը իր գարկին շարք մահաղորդակցություններ ունեցավ միջազգային պետություններու ղեկավարներուն, ինչպես Ռուսիո և Ֆրանսայի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Ֆրանսուա Օլլանդի, նաև մեծ Բրիտանիո վարչապետ Դեյվիդ Քեմերոնի ու մագի ընդհանուր կարդուղար Բան Քի-մունի հետ, բահանչելով մագի ապահովության խորհուրդեն անմիջապես միջամտել թատրեցնելու համար իսրայելյան բռնակրավիչ ուժերու ոտնցկությունները։
Սուրիո հարցով մագի հադուկ պատվիրակ Ստեֆան դե Միստուրը այսօր հասավ Դամասկոս, ուր հանդիպում կունենա վարչագահքի արտաքին գործոց նախարար Ուելիդ Մուալլեմի հետ։ Այս հանդիպումի ընթացքին կողմերը կքննարկեն դե Միստուրայի առաջադրած խաղաղության նոր ծրագիրը։ Գագնգալվի, որ դե Միստուրը պատասխաններ փոխանցե վարչագահքին կողմէ իր ծրագրին նկատմամբ կատարված գարկմահարցադրումներուն Զոր Սուրիո իշխանություններուն փոխանցած էր անցյալ ամիս։ Շատ հավանաբար անհստակեցնե ահապեկչության թեմ պայքարին կծով իր առաջադրանքները։ Նշենք, որ դե Միստուրը խաղաղության նոր ծրագիրը մշակած էր վերջ տնելու համար Սուրիո պատերազմին։ Ծրագիրը կառաջադրի ներսուրիական 4 աշխատանքային խմբակներու հաստատում ավելի բարդ հարցերը լուծելու համար, որոնց մեկը նկատվի ահապեկչության թեմ պայքարը, ինչպես նաև միջազգային հաղորդակցական հանձնախումբի գազմությունը։ Իրաքի մայրաքաղաքի մեջ դեղի ունեցած ահապեկչական 3 գործողություններու հետևանքով զոհված են 14 հոգի։ Բայթումներու պատասխանատվությունը ստանցնած է Իսլամական Բեդություն ահապեկչական գազմագերբությունը։ Երկու ահապեկիչ մահաբարտ իրենք զերենք բայթեցուցած են։ Առաջինը արևդրային Բաբել Շարքի քաղաքին մեջ Բաղդադի Գանաչ Քոդի մոդագայքը, իսկ երկրորդը Լուասպա հրաբարագին վրա։ Բայթումներու հետևանքով զոհված է 8 հոգի, իսկ 18-ը ստացած են վնասվածքներ։ Կրետե նույն բահուն մեկ այլ ահապեկչական գործողություն իրականացած է Բաբել Մուազամ թաղամասին մեջ, որուն հետևանքով զոհված է 4 մարդ, 9 վիրավորներու կողքին։ Եվ այժմ ծանոցում այն ընդմիջում, որ մեր հետ հայկական Այլազան լուրեր։ Թուրքիո արդակին գործոց նախարար Ֆերիդուն Սինիրլի օղլը 3 Բաքուի մեջ Ադրբեջանի արդակին գործոց նախարար Էլմար Մամեդյարովի հետ դրված մամլո ասուլիսի ընթացքին հայտարարեց, որ Լեռնային Ղարաբաղի Դակնաբը շրջանի անվտանգության եւ զարգացման համար մեծակույն խնդիրն է։ Ըստ անոր Ղարաբաղյան խնդիրը պետք է լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության ձիրին մեջ։ Թուրքիան մտադիր է շարունակել իր չանկերը այդ ուղությամբ։ Հիմնախնդրին այդպիսի լուծումը պիտի ծառայի շրջանին մեջ իրավիճակի բնականոնացման։ Մենք կուզենք, որ ադիգա հասկանան նաև մյուս երկիրները եւ միջազգային հանրությունը, ասավ Սինիրլի օղլը, եւ ավելցուց. մենք գահեդևինք Միսկի խմբակի չանկերուն եւ անհրաժեշտության բարակային կքննաթադենք կամ հավանություն կուտանգանոնց գործունեության։ Պետք է հրաժարիլ այնպիսի քայլերը, որոնք գրնան հանգեցնել իրավիճակի վատ տարածման։ Վերջերս Լեռնային Ղարաբաղի մեջ գադարված այսպես կոչված ընտրությունները սխալ եւ սադրիչ քայլեր էին, եւ մենք գթադաբարդենք զանոնք։ Մամեդյարով իր գարկին լրակրողներուն հայտնեց, որ 24-ին 25 սեպտեմբերին Նյու Յորքի մեջ դեղի պիտի ունենա Հայաստանի արդակին գործոց նախարար Էդուարդ Նալբանդյանի հետ իր հանդիպումը։ Մամեդյարովի խոսքով նախ Յահգի Միսկի խմբակի համանախակահները անչափ հանդիպումներ պիտի ունենան երկու նախարարներուն հետ, ապա դեղի պիտի ունենա միացյալ հանդիպումը։ Վերջին շրջանին հաջախակի դարձած են զինաթաթարի թերության խախտման դեպքերը։ Հույսով եմ, որ այս խնդրին հետ կապված հարաճիկա հանդիպումին որևէ արդյունքի պիտի հասնենք, ըսավ ան։ Հայաստանի Դավուշ Քավարի սահմանային Այքեհովիտ գյուղին մեջ քաղաքացի Վաղրամ Ահարոնյանի մեքենան հրգիզված է հակառակորդի արձակած գրագոցներուն հետևանքով։ Միջաթեպը դեղի ունեցած է խաղողի Այքիներուն մոտ, որ գտնվի Ադրբեջանի սահմանին գից։ Խաղողի Այքիներուն մեջ գտնվող գիներն ու երեխաները չեն վնասված եւ հաջողած են ապահով շրջաններ փոխադրվել։ Գրագոցներեն յետք դիրած է համեմատական հանդարդություն։ Հայաստանյան քաղաքական ուժերու ներկայացուցիչներու գարձիկով ՀԱԲԳ-ի Դուշանբեի քաղաքնաժողովը անգամ եւս ցույց տվա, որ Ադրբեջանի հետ հագամարդության մեջ Հայաստանը պետք չէ հույսեր գաբե այդ գառույցին հետ։ Անցած շաբաթ Մոսկվայի մեջ գայացած Ռուսիո նախագահին հետ հանդիպումին, ինչպես նաև ՀԱԲԳ-ի քաղաքնաժողովի ընթացքին նախագահ Սերժ Սարգսյան խոսեցավ Հայաստանի սահմաններուն վրա դիրող իրավիճակին մասին, սակայն Թաշինքի մյուս անդամները լռությամբ արձականքեցին։ Ավելին, քաղաքնաժողովի եզրափակիչ հայտարարության մեջ որևէ անդրադարձ չեղավ հայ-ադրբեջանական հագամարդության։ Հայտարարության մեջ նաև նշվեցավ, որ ՀԱԲԳ-ի անդամ երկիրները աշխուժորեն հանդես կգան սպառազինություններում մրցավազքի գանխման օգտին։ Նախկին արդակին գործոց նախարար Ալեքսանդր Արզումանյան զարմանք հայտնեց, որ նման հայտարարություն կընդունվի այն բարակային, երբ ՀԱԲԳ-ի անդամ Ռուսիո եւ Բելոռուսիո աշխուժ մասնակցությամբ Ադրբեջանը գզինվի Հայաստանի ներքաշելով սպառազինություններում մրցավազքին մեջ։
Ժառանգության խորհրդարանական խմբակցության քարտուղար Թևան Բողոսյան իր գարկին նշեց, որ ոևէ մեկը Հայաստանի մեջ լուրջ չընկալեր ՀԱԲԳ-ն եւ ադիգա գառույցմն է, որ ընդամենը հնարավորություն գնցերը աժան քինով զենք քնելու։ Ադրբեջանը շատ լավ գհասկնա, որ եթե վաղը ռազմական գործողություններ ու սկսի, ոչ թե ՀԱԲԳ-ի զորքեր գտեսնե, այլ միայն հայկական զորքեր եւ լավակույն բարակային միջազգային հանրության կողմէ հայտարարություններ կամ ինչ որ օժանդակություն, ասավ Բողոսյան։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյան Դուշանբեի մեջ նախանցյալ օր գայացած հավաքական անվտանգության պայմանագրի գազմագերբության վեհաժողովին ընթացքին հայտարարած էր, որ ՀԱԲԳ-ն իզորույ է ետ մղելու անդամ երկրներ ու թեմ զինված հարձակումները։ Ընդհանուր առմամբ Հայաստանը փավարարած է ՀԱԲԳ-ի զարգացման ընթացքով եւ աշխույժ աշխատանք գդարվի գազմագերբության ուժային փաղկացուցիչի ներուժի բարձրացման ուղղությամբ, այսպես հայտարարեց Հայաստանի նախագահը ՀԱԲԳ-ի վեհաժողովի ընթացքին իր ունեցած ելույթին մեջ։ Ընդգծելով գազմագերբության արցանակրած հաջողությունները եւ գնկված համացայնակիրները, Սարգսյան խոսեցավ հարաճիգա դարվան Հայաստանի նախագահության առաջնայնություններուն մասին, որոնք ըստ նախագահին հետեւյալներն են. ՀԱԲԳ-ը հավաքական ներուժի մեծացում, համացայն գազմագերբության օրենսդրության եւ ժառանգորդության սկզբունքի հիման վրա։ ՀԱԲԳ-ի կոորդինացիան հայեցագարքային հիմքերու եւ ճգնաժամային արձականքման համագարկի հետագա զարգացում։ ՀԱԲԳ-ի կոորդինացիան արդյունավետության բարձրացում, ներառյալ արդակին քաղաքականության համագարկման գադարելակորձման եւ այլ միջազգային գազմագերբություններու հետ համակորձակցության զարգացման հարցեր։ ՀԱԲԳ-ի համագարկի ուժերու եւ միջոցներու կառավարման համագարկի հետագա գադարելակորձում, խաղաղապահ ներուժի մեծացում, ռազմատեխնիկական եւ ռազմադնդեսական համակորձակցություն։ Սարգսյան նաև նշեց, որ Հայաստանը մտադիր է գետրոնանալու միջազգային ահապեկչության, ծայրահեղականության եւ այլադյացության այլ ցևերու դրսեւորումներուն միացյալ հագաստման հարցերուն վրա։ Համոզված են, որ ցերկ բերված պայմանավորվածություններու իրականացումը ձանրագշիռ ներդրում կունենա ՀԱԲԳ-ի պատասխանատվության կոդին մեջ, անվտանգության եւ գայունության ապահովման կորձին մեջ, ասավ Հայաստանի նախագահը, շեշտելով, որ հասունցած է ՀԱԲԳ-ի խաղաղապահներ նախապատրաստելու համար հadouk ստորափաժանում ստեղծելու բահը։ Ան նաև նշեց, որ Հայաստանը ՀԱԲԳ-ի նախագահության ժամանակաշրջանին մեծ ուշադրություն պիտի հատկացնե խաղաղարարական արշավներուն։ Հայաստանի մոտ Միացյալ Նահանգներու տեսպան Ռիչարդ Մ. Միլզ ազատություն գայանին դրված հարցազրույցի ընթացքին հայտարարեց, թե փդածությունը գխանքար է երկու երկիրներուն ընդհանուր նպատակներու իրականացման։ Հայաստանի մոտ Միացյալ Նահանգներու տեսպան Ռիչարդ Մ. Միլզ ազատություն գայանին հայտնեց, թե հայ-ամերիկյան հարաբերությունները շատ լավ են եւ ամուր, եւ անցած ամիս առևտուրի եւ ներդրումներու մասին համացայնագրի գնքումը այդ կորզակցության եւ այդ հարաբերություններու ամրության ցուցանիշն է։ Տեսպանին խոսքով փդածության թեմ բայկարին մեջ Միացյալ Նահանգներ կհամակորզակցի Հայաստանի իշխանություններուն, քաղաքացիական հասարակության, լրատվամիջոցներուն հետ, որովհետեւ փդածությունը գխոչընդոտ է Հայաստանի ժողովրդին հետ Միացյալ Նահանգներու ունեցած ընդհանուր շահերու գենսակորձումը եւ գխանքարե ընդհանուր նպատակներու իրականացումը։ Մենք գուզենք, որ Հայաստանը լա ազատ, փառքավաճ եւ բարի թրացիական հարաբերություններ ունենա իր թրացիներուն հետ։ Փդածությունը սակայն գխոչընդոտ է այդ նպատակներուն իրականացումը բոլոր մագարտակներու վրա, ասավ ամերիկացի տեսպանը, ընդգծելով, որ փդածությունը նաեւ գխոչընդոտ է դնդեսական աճը եւ գվտանգ է մարդու իրավունքներու պաշտպանությունն ու ժողովրդավարությունը։ Միլզ նաև դերեկացուց, որ ինք մեծ չանքեր գործադրե Հայաստանի եւ Միացյալ Նահանգներու միջև առևտրային հարաբերությունները ներդրումները խրախուսել ուղղությամբ։ Սակայն ամերիկյան ներդրումներ հրաբուրելու համար ներդրողները պետք է իմանան, որ մուտք գործեն միջավայրը, ուր բոլորին նույն ģերբ գվերապերին, ուր անարդար մրցակցություն չկա։ Պետական ծառայությունները հավասարապես հասանելի են բոլորին, ասավ տեսպանը, շեշտելով, որ Հայաստանը կշարունակի ներդրումներով համար կարևոր վայր մնալ եւ ունի քանի մը ռազմավարական առավելություններ, ինչպես օրինակ՝ շատ գիրտ աշխատուժ, աշխարհակրական կարևոր թիրք արևելքի եւ արևմուտքի միջև։ Եվ այժմ կհասնենք հաղորդման ավարտին, վերընթերցենք մեր այսօրվան գլխավոր լուրերը ու խորակիրները։ Գեսոլորդի նախարարության արչև հացաթուլի թիմած երիտասարդներ վերջ կուտան հացաթուլին ու գմիանան ժողովրդային փողոքի արշավին։ Ուժանույթի նախարարը Մամլոասուլիսի ընթացքին կխոսի էլեկտրականության հոսանքի հավելյալ 3 ժամվան դրամատրման մասին։ Հետևողական 5-րդ օրն ըլլալով վերապնագյալ հրյաներ հսկողությամբ ապահովական ուժերու գներխուժեն Աքսա մզգից։ Եվ այսպիսով գավարդենք այսօրվան մեր հայերեն լուրերու հաղորդումը։ Ցտեսություն։
Ասա, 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 աս